սպիտակագլուխ երկու անգղերի որսը վերջին շրջանում միակ այդպիսի դեպքը չէ։ Կարմիր գրքում գրանցված կենդանիներ վերացնելը պարբերաբար տեղի ունեցող հանցագործություն է։ Պարզապես այդ դեպքերի մասին հանրությունը չի իմանում։ Այդպիսի հանցագործությունների համար օրենքը սահմանում է մեղ պատիժներ, բացառապես դրամական տուգանք, ինչը կենդանասպաններին չի վախեցնում։ Բնապահպան Սիլվա Ադամյանի խոսքով անհրաժեշտ է այդպիսի հանցագործությունների համար նախատեսվող պատիժները խստացնել։ Ես նույնիսկ առաջարկել եմ ազատազրկում։